Օձունի վերածնունդ ծրագիրը, որի շնորհիվ 3-4 տարվա ընթացքում նոր շունչ կստանա վաղ քրիստոնեական ճարտարապետության գոհարներից մեկը, արդեն մեկնարկել է։ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին, որը խորհրդային ժամանակներում ծորենի և ցեմենտի պահեստի էր վերածվել, ապրում է մոտալուտ զարթոնքի հույսով։ Առանձնակի կարևոր է նաև հոգևոր վերածնունդը, արտահայտված Օձունի երբեմնի ավանդույթների վերականգնմամբ։ Օձունի վերածնունդ ծրագրի իրականացման ողջ ընթացքում մենք կփորձենք հնարավորինս բացահայտել նրա թաքնված կողմերը, այն ամենը, ինչն Օձունին համաշխարհային մշակութային ժառանգության մասնիկ է դարձնում։ Եկեղեցուց 10 մետր հեռավորության վրա գտնվում է ճարտարապետական բացառիկ լուծումներով կառուցված կոթող մահարցան։ Տեղի բնակչության կողմից այն անվանվում է նաև բաց խորան։ Գիտնականները թվագրում են հուշարձանը 5-6-րդ դարերով, իսկ ավանդությունը վերագրում է Սմբատ Բագրատունի թագավորին, որն ապրել է 9-10-րդ դարերում։ Պաշտամունքային քառակող կոթողները Վաղմիջնադարում հատկապես տարածված են եղել Գուգարքի և Այրարատի նահանգներում։ Օձունի հուշարձանը կառուցված է բաց դարչնագույն ֆիլզիտային տուֆից, որը ժամանակի ընթացքում փոխել է գույնը և այժմ դարձել է մուգ դարչնագույն։ Երկհարկ կառույցը տեղադրված է 2.5 մետր բարձրություն ունեցող պատվանդանի վրա, որը արևմտյան հատվածից ունի աստիճաններ։ Աստիճաններից վերև տեղադրված է 3 սյուն, որոնք ավարտվում են պայտաձև կամարներով։ Մույթերը շարված են երկրաչափական ճիշտ դասավորվածություն ունեցող քարերով, լայնական քարերին հաջորդում են երկայնականները։ Կամարներից վեր ձգվում է զգալի բարձրություն ունեցող քիվը, որի ներքևի հատվածը մշակված է երկշար և հատված բուրգի ձև ունեցող ելուստներով, իսկ դրանից վեր պայտաձև կամարիկներով։ Քիվից վեր հավանաբար եղել է նաև 3-րդ հարկաբաժինը, որը մեր օրերին ցավոք չի հասել։ Երեք մույթերի կամարների տակ են դրված կանաչավուն ֆիլզիտից սլացիկ օբելիսկներ, որոնց բարձրությունը գերազանցում է 4 մետրը։ Օձունի հուշարձանն առավել տպավորիչ է իր սյուժետային քանդակներով և բուսական երկրաչափական զարդանախշերով։ Թեև հողմահարությունների հետևանքով վերևի մասերը և որոշ ներքևի հատվածներ եղծված են, կոթողների պատկերներն ընդհանուր առմամբ լավ են պահպանվել։ Արևմտյան և արևելյան կողմերի պատկերները ներկայացված են դրվագների տեսքով, որոնք եզերված են դեկորատիվ շրջանակներով։ Այդ դրվագները դասավորված են մեկը մյուսի հետևից ուղղահայաց շարքով։ Կոթողի պատկերաշարը սկսվում է հյուսիսային արևմտյան ճակատից։ Առաջին պատկերը եղծված է, կարծիք կա, որ այնտեղ Գաբրիել հրեշտակն է, քանի որ իմաստային առումով այդ պատկերը կապվում է հաջորդ դրվագների հետ։ Այնուհետև հաջորդաբար պատկերված են Տիրամայրը գահի վրա մանկան հետ, Սուրբ ծնունդ, Ավետում և Մկրտություն։ Պատկերների շարունակությունը քանդված է։
Ծննդյան տեսարանում երևում են միայն պարկած Տիրամայրն ու Հովսեփը։ Չկա մանկան պատկերը, նա հավանաբար պատկերված է եղել Մարիամից և Հովսեփից վերև։ Այս նիստի պատկերագրական ցիկլում խախտված է տոների շարքի հաջորդականությունը, ավետումը հաջորդում է Սուրբ Ծննդյան։ Ավետման տեսարանը կոթողի ճիշտ կենտրոնում է և ենթադրվում է, որ սա նպատակ ունի ընդգծել Հիսուս Քրիստոսի ծննդյան աստվածային էությունը։ Մկրտության տեսարանում մեջտեղում Քրիստոսի կիսապատկերն է, աջից Հովանես Մկրտիչը ջուր է լցնում նրա գլխին։ Քրիստոսը պատկերված է որպես մանուկ, ձախ կողմում աստիճանների վրա խաչագավազան է, վերևում մեծ աղավնի, իսկ կիսաշրջանից Աստծո աչքն է երևում։ Հարավային կոթողի արևմտյան ճակատի խոյակին պատկերված է ամենակալը, որից հետո զույգ-զույգ պատկերված են առաքյալները, դիմահայաց գիրքը ձեռքներին։ Ցավոք պահպանվել է միայն 8 պատկեր։ Արևելյան հատվածը համեմատաբար ավելի լավ է պահպանվել։ Պատկերականդակները շարունակվում են հարավային կոթողից, խոյակի վրա պատկերված է 3 մանուկ հնոցում, վերում ճախրում է հրեշտակը, որից փողի նման մի երաշտական գործիք կա կախված։ Հաջորդ պատկերները ներկայացնում են սրբերի շարքերը ողջ հասակով։ Խոյակից ներքև պատկերված է Սուրբ Սարգիսը, ում պաշտամունքը Հայաստանում շատ տարածված է եղել։ Նա զինվորական հագուստով է և վահանով։ Հաջորդ պատկերը խաչագավազանով է, սուրբ կամ նահատակ։ Երրորդ շրջանակի մեջ զույգ պատկերներ են, մեկը հոգևորականի հագուստով, խաչագավազանով, լուսապսակով, մյուսն ավելի փոքր է և չունի լուսապսակ։ Առաջին պատկերը Գրիգոր Լուսավորիչն է, ում հետ է կապված Հայաստանում քրիստոնեության տարածումը, իսկ երկրորդում պատկերված է Տրթատիկին խոսրովադուխտը, ում դերը քրիստոնեության տարածման գործում ահռելի է եղել։ Պատկերից երևում է, որ նա երկու ձեռքով բռնել է խաչագավազանը և փոքրին շրջվել է դեպի հոգևորականը, կարծես օգնելով նրան բարձրացնել խաչը։ Այս պատկերներից ներքև կենթանակերպ Տրթատն է, խոզի գլխով, քրիստոնեության ընդունումը սկզբում մերժելու պատճառով։ Հաջորդ պատկերը ներկայացնում է ճարտարապետական մի կառույց կիցաստիճաններով։ Կարծիք կա, որ սա Տրթատի կառուցած առաջին մատուռն է Հռիփսիմյան կույսերի նահատակության տեղում։ Պատկերված աստիճանը խորհրդանշում է ճանապարհ դեպի երկինք, ուստի կարելի է ենթադրել, որ ամբողջ պատկերը տալիս է դրախտի և երկնային Երուսաղեմի գաղափարը։ Հաջորդ 3 շրջանակներում պատկերված է մեկական ֆիգուր։ Վերևից երկուսն ունեն խաչագավազան և լուսապսակ, իսկ երրորդը օրանտայի դիրքով է։ Մասնագետների կարծիքով նրանք նահատակ կույսերն են։ Ցավոք այս մասը նույնպես եղծված է։ Արևելյան կողմի հյուսիսային կոթողի ամենավերևում պատկերված է մեդալիոնի մեջ հավասարաթև խաչ, այնուհետև ամբողջ հասակով մի ռազմիկ երկար խաչագավազանը ձեռքին, իսկ կողքից կախված է սուրը։ Սա սուրբ զինվոր է, հավանաբար Սուրբ Գևորգը, որը համապատասխանում է հարավային կոթողի նույն հատվածում Սուրբ Սարգսի պատկերին։ Հաջորդ 3 դրվագներում տեսնում ենք զույգ ֆիգուրներ՝ կին և տղամարդ, որոնք առանց լուսապսակի են, աղոթքի դիրքով։ Սովորաբար այս դիրքում պատկերված են լինում եկեղեցու և կոթողի հովանավորները։ Կոթողների ամբողջ պատկերագրական ցիկլը ներկայացնում է քրիստոնեության տարածման պատմությունը, հայ ժողովրդի կողմից քրիստոնեության ընդունումը և եզրափակվում իշխանական տոհմի կողմից կրոնի ընդունմամբ, որով էլ քրիստոնեությունը հաստատվում է Հայաստանում։ Ժամանակի կործանիչ ուժի և խնամքի բացակայության պատճառով Օձունի բաց խորանն այսօր անմխիթար վիճակում է։ Օձունի վերածնուց ծրագրի շրջանակներում ժամանակակից ճարտարապետական տեխնոլոգիաների կիրառմամբ կապահովի նրա պահպանումը և փոխանցումը
հաջորդ սերունդներին։